Москвայի Ստրոգան վիանվանգի արվեստի ակադեմիայի ցուցասրահում մեկնարկեց ակադեմիայի շրջանավարտ երիտասարդ քանդակագործ Գուրգեն Պետրոսյանի առաջին անհատական ցուցահանդեսը։ Մոնումենտալ դեկորատիվ քանդակի երիտասարդ վարպետի ցուցադրությանը ներկայացված գործերն աչքի են ընկնում իրենց ինքնատիպությամբ, քանդակագործության ժանրային բազմազանությամբ և արտահայտչականությամբ։ Ուրույն և ինքնատիպ ոճով հանդես եկող երիտասարդ արվեստագետը քանդակագործության մեջ առաջնային է համարում ձևն ու ծավալը, որն ըստ նրա արվեստին տալիս է առավելագույն ազատություն և տարածքն օգտագործելու հնարավորություն։ Ես 3 ժանրով զբաղվում եմ վաղ ժամանակից, հիմա ինձ հետաքրքիր է, որ շրջանը բացում ինձ, որ նոր հետաքրքրությունը լինի, աշխատում ինստալյացիաներ եմ անում, բայց որ անում եմ քանդակային լեզվով, որովհետև ինստալյացիաները ունեն տարբեր ձևի, նույնիսկ նախընտրել է, որ դա արվի քանդակի լեզվով, որովհետև նորից ասեմ, ես էսթետիկան եմ ավելի շատ սիրում, քան կարելի ասել ինչ-որ գաղափար արտահայտել եմ, գաղափար իհարկե արտահայտում եմ, բայց ես առաջնահերթ համարում եմ քանդակագործության մեջ, որ պետք է լինի այդ աբյոմի գեղեցկությունը։ Քանդակի երիտասարդ վարպետն իր հույզերն ու զգացումներն արտահայտում է ծավալի միջոցով։ Քիչ միջոցներ օգտագործելով փորձում է ստեղծել լակոնիկ և արտահայտիչ քանդակներ, որպես նյութ օգտագործում է քարը, կավը, գիպսը, փայտը, սակայն նախընտրում է բրոնզը, ասում է ազնիվ նյութը։ Мы стоим рядом с той работой, которая выставлялась на совместной студенческой выставке. Она выполнена с потрясающим мастерством, она интересна, она выделялась на фоне других работ. И я, и мои коллеги, мы отметили Гургена, когда он был еще студентом. И очень рады, что он предан своему искусству, очень сложному. Быть скульптором, особенно в наше время, очень и очень непросто. Что он находит образы и в армянской культуре, и в российской традиции, и в мировой художественной культуры, и все это в нем соединяется вместе. Ну, я думаю, что Гурген займет очень достойное место в ряду нового поколения российских скульпторов, потому что его вот самые первые работы на первых таких сборных студенческих выставках, они отличались каким-то невероятно талантливым воплощением идеи и какой-то вот новизной и своей непосредственностью. Гурген вообще очень открытый, очень хороший человек. Вот, и это отражается в его скульптурных работах. Ավարտելով Երևանի Թերլեմեզյանի անվան նկարչական ուսումնարանը, Գուրգենն ուսումը շարունակում է Երևանի Գեղարվեստի Ակադեմիայի քանդակի բաժնում, այնուհետև տեղափոխվում է Մոսկվայի Ստրոգանովի անվան Գեղարվեստի Ակադեմիա, որտեղ էլ ավարտում է մոնումենտալ և դեկորատիվ քանդակի բաժինը։ Այսօր նրա դասախոսները խոստովանում են, Գուրգենի այսօրվա ձեռքբերումներում մեծ է նաև հայրենի բուհի ավանդը։ Գուրգեն очень ярким. Мы познакомились, в 2 дня мы поняли, что это замечательный скульптор, что это мощный энергетический поток, что это талантливый человек. Он наивен и искренен, и знаете, как, вот, как большие художники. Он видит только искусство впереди. Мне кажется, что вот это основная черта его почерка. Я думаю, что он так ярко, так мощно стартовал, и мы еще увидим его достижения. Так что я поздравляю всех зрителей, я рада за нашу академию, что он закончил ее. И я очень как бы ценю тот вклад, который был сделан в Ереванской академии, в его образование. Это высокие мастера. Ռուսաստանի նոր սերնդի քանդակագործների շարքում իր արժանի տեղը զբաղեցրած Գուրգեն Պետրոսյանը բազմիցս մասնակցել է և Հայաստանում, և Ռուսաստանում կազմակերպած տարբեր ցուցահանդեսների, մրցույթների, ստացել մրցանակներ, սակայն նա ձեռքբերածով չի սահմանափակվում։ Դա շատ են անելիքները, ու նա շարունակում է պրպտել ու քանդակել նոր հետաքրքիր ոճով ու արտահայտչականությամբ, և պատրաստվում է դրանք ներկայացնել իր հայրենիքում։ Ես Հայաստանում ծնվել, Հայաստանում մեծացել եմ, 3 տարի Մոսկվայում եմ, ծրագրեր ունեմ Հայաստանում ցուցադրվելու հետագայում։